Մարկին Աղեկյան այսօր մայիսին, նե, մեր երաթոնը մի փոքր խեղաթյուրվեց, հա։ Ինչ կասեք օրվա խորհրդի մասին եւ առհասարակ այսօր պիտի նշենք, թե սկանք։ Սովորաբար մենք այս օրերին եղել ենք միշտ Արցախում, նշել ենք երաթոնը եւ անպայման եղել ենք Շուշիում, մեր հաղթական երկերն են, հայկական հայրենասիրական ոգեշնչող երկերն են հնչել Շուշիում եւ Ահուսարսապ նաեւ հենց այդպես ենք տարածել դեպի Թշնամին, Ահուսարսապ ենք փոխանցել Թշնամուն, սակայն ցավոք սրտի այսօր գիտեք այնպես չի, որ կարող ենք լիարժեք շնորհավորել մեկս մյուսին մեր հաղթանակների առիթով։ Այո, տոնը հաղթանակի հետ է կապված, բայց ես լիահույս եմ եւ աղոթում եմ ամեն օր, որ գոնե 2023 թվականի երաթոնը ունենանք Կրկին։ Կրկին մենք ունենանք Շուշին։ Կրկին Արցախը վերածնվի, հայի ձեռքում լինի Արցախը եւ իմ միակ մաղթանքը, որ մենք ազատագրվենք այն հայախոս թուրքերից, որոնք այսօր ստանցնել են Հայաստանի Հանրապետությունում եւ նաեւ նրանցից մի քանիսն էլ Արցախի Հանրապետությունում մեր երկու հանրապետությունների կառավարման ղեկը։ Նաղեկյան, Նիկոլ Փաշինյանը իր այսօրվա ուղերձում նշել էր, որ մեր երկրի գլխին թափված աղետների մեղավորը մենք չենք, եւ ըստ էության մեղավոր էր այս անգամ ճակատագիրը դժբախտ։ Ինչ կասեք այս մասին։ Բնականաբար մեղավորը ինքն է, թիվ 1 մեղավորն է եւ թիվ 1 պատասխանատուն է, որովհետեւ ինքը ասում էր, որ եթե ես չլինեմ Հայաստանի Հանրապետության վարչապետը, ապա Հայաստանի Հանրապետությունը վարչապետ չի ունենա։ Վարչապետ լինել նշանակում է խորհրդարանական երկրում վարչապետ լինել, նշանակում է ստանձնել ողջ պատասխանատվությունը եւ բանակցային ոլորտում եւ անվտանգային բոլոր ոլորտներում։ Եթե ինքը չուներ համապատասխան կրթություն, ինքը չուներ համապատասխան բոլոր հմտություններն ու ունակությունները, որոնց վրա վստահ էր, ապա ինքը ուղղակի պետք է, եթե ինքնասիրություն ունենար, հիմա ինքնասպան էր եղել։ Այլապես հնարավոր չէ, որ մեր հաղթանակները անհավատալի էր։ Տեսեք, մենք նայում ենք, երեք նորից վերապրում էինք, թերթում էինք պատմության այն էջը 92 թվականի մայիսի 8-ը, 7-ից 8-ը, թե ինչպես կերտվեց Շուշիի ազատագրումը, հարսանիքը լեռներում, այդ բոլոր օպերացիաները, ինչպես մենք հաղթանակ կերտեցինք, կյանքի գնով մեր հերոսների կյանքով սրբագործվեց նորից Արցախը եւ ազատագրվեց։ Այս ամենը ինքը չկարողացավ պահել։ Սա նշանակում է, որ ինքը թիվ 1 պատասխանատու է, հետեւ բոլոր հրամանները ինքն էր տալիս եւ պատասխանատվությունը միայն ու միայն իր վրա էր, չէ՞ որ ինքն էր ասում, որ կնոջս ուղարկել եմ ուրգեր, որպեսզի բարոյական աջակցություն ցույց տա։ Այսինքն ինքը իր որոշումներով եւ կինը իր բարոյական աջակցությամբ արեցին ամեն հնարավորն ու անհնարը, որպեսզի մենք այսօր չունենայինք այն հզոր երաթոնը, որով մենք գրեթե 30 տարի ապրել ենք, ոգեշնչվել, դաստիարակվել ու կրթել մեր սերունդներին։ Իհարկե թիվ 1 պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Ես չեմ զլանա եւ կրկին կկրկնեմ, որ ինքը հայախոս թուրք է, որովհետեւ միայն թուրքը կուրախանա, որ այսօր Շուշիում հայկական քոչարին եւ հարսանիք լեռներում չի հնչում, միայն թուրքն է այսօր ուրախանում, որ Շուշիում մուղամ է հնչում։ Ես չեմ մոռացել, որ բարոյական աջակցություն ցույց տվողը ասում էր, որ մենք պետք է զենքերից զարդեր կերտենք, եւ ասում էր, որ պետք է մայրերի առաջ խոնարհվեն բոլոր զենքերը, եւ նաեւ հրավիրում էր Մեհրիբան Ալիևային սուրճ թեյ խմելու Շուշիում, եւ այդ ամենը իրենք ոչ մի ջանք չխնայեցին, որպեսզի իրագործվեր։ Բնականաբար թիվ 1 մեղավորը եւ թիվ 1 պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է, իր չայ խմող եւ մուղամ լսող տիկնոջը։ Տիկին Աղեկյան, Անդրանիկ Քոչարյանը հորդորել էր Պաշտպանության նախարարությանը նույնականացնել այն մարդկանց, ովքեր փողոցներ են այսօր փակում եւ այսպես ասած բանակ ճանապարհել, հա։ Ես հիշում եմ, որ դուք 2020 թվականներ, եթե չեմ սխալվում, նույն հարցը Անդրանիկ Քոչարյանի որդուն էիք տվել, թե ինքը ինչու չի ծառայել բանակում, դրա պատասխանը ի վերջո ստացաք, թե ոչ։ Բնականաբար դրա պատասխանը չստացա, որովհետեւ հասկանալի էր, որ տեսեք, Անդրանիկ Քոչարյանի տղան, կարծեմ Լևոն Քոչարյանը, եթե ճիշտ եմ հիշում այդ երիտասարդի անունը, ինքը գրագողություն էր արել։ Իր ամբողջ այդ տեխնատոյականը, որ ինքը պաշտպանում էր, ես պարզեցի, որ
հեղինակային իրավունքը ուրիշին է պատկանում, մեր նախկին փոխնախարարներից մեկի թեկնածուական պաշտպանությունն է, եթե ցանկանաք ես հետագայում կտրամադրեմ բոլոր փաստաթղթերը, եւ այդտեղ իմաստը նա էր, որպեսզի հենց այդ եղանակով կարողանար իր որդուն կտրել բանակում ծառայությունից, այսինքն նա էլ համալրել դասարանիքների շարքերը, եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ստանձնելուց հետո 2018 թվականին մեր երկրում գերագույն գլխավոր կարևոր եւ պատասխանատու պաշտոնները ստանձնում են այն մարդիկ, ովքեր որ դասալիք են, ովքեր պաշտոն չեն ծառայել, իրենց պատկա հայրենիքը չեն տվել, որովհետեւ նրանք չեն համարում Հայաստանի Հանրապետությունը իրենց հայրենիքը։ Անդրանիկ Քոչարյանը առաջին հերթին պետք է նախնքը ծառայած լինի, երկրորդը իր որդին պետք է, իր արու զավակը պետք է հայրենիքին իր ծառայությունը մատուցի, որ ինքը իրավունք ունենա այլոց եւս կանչելու բանակ։ Իսկ այն մարդիկ, ովքեր այսօր պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, նրանք բոլորը ոչ միայն ծառայել են բանակում, մի մասը սովետական բանակում, մի մասը մեր արդեն հայկական բանակում, այլ նաև բոլորը մեր բոլոր պատերազմների մասնակիցներ են եղել, կամ մասնակիցների կանայք են, մասնակիցների զավակներ են, այնպես որ այդտեղ ոչ մի դասալիք չկա, դասալիքները միայն գտնվում են ԿՊ-ի ներսում Անդրանիկ Քոչարյանի ընտանիքում։ Անդրանիկ Քոչարյանի որդին, այդ ձվից նոր դուրս եկած Նորելուկ Քոչարյանը, ինքը անգամ իրավասու չեղավ եւ անզոր եղավ այդ երիտասարդը պատասխանելու, թե ինքը ինչու չի ծառայել հայրենիքում, եւ նրան եկան պաշտպանելու այն բոլոր դասախոսները, ովքեր ամեն գնով առանց որևէ հարց տալու, առանց որևէ քննարկման ուղղակի այդ երեխային ինչ ասես արեցին, որպեսզի նա ստախոսությամբ, գրագողությամբ կարողանա չծառայել եւ իր պարտքը առ հայրենիք չկա, որովհետեւ չտա, որովհետեւ նրանք կրկին անգամ կրկնում են, որ Հայաստանի Հանրապետությունը չեն համարում իրենց հայրենիքը, իրենց համար հայրենիքը Բաքուն է, իրենք թուրքերին են համարում գիրք եւ կառուցողական, եւ բնականաբար իրենց զավակներին չեն ուղղվում հայրենյաց հողը, մեր հայրենյաց հողը պաշտպանելու։ Անդրանիկ Քոչարյանը որևէ մեկին բանակ ծառայելու ուղղորդելու իրավունքը ուղղակի ոչ բարոյապես չունի, ոչ էլ պաշտոնապես, այդ իրավունքը չի վաստակել։ Հնարավոր լինելու է նույն տեխնոլոգիաներով, ինչպես Նիկոլ Փաշինյանն է եկել իշխանության, այդ կերպ հեռացնել նրան, եւ ինչ կասեք այս պայքարի մասին։ Բնականաբար նույն տեխնոլոգիաները մենք չենք կարող կիրառել, որովհետեւ նույն տեխնոլոգիաները, այդ տեխնոլոգիաները մշակվում եւ ուղարկվում էին Նիկոլին եւ իր կնոջը հենց անմիջապես Էրդողանի եւ Ալիևի ձեռքով, եւ մենք ուղղակի պայքարում ենք բոլոր հնարավոր եղանակներով, բայց հայի նման։ Մենք պայքարում ենք հնարավորինս դեռևս պայքարում ենք արժանահավատ ձևով, եւ վստահություն ենք ունենում ներշնչել առ մեր պայքարը, որպեսզի հայի պայքարը հաղթի։ Ոչ թե գծագրված սորոսակեմալական ծրագիրը հաղթի, այլ հաղթենք հայերով։ Ոչ, մենք Նիկոլի եկած ճանապարհով չենք հաղթելու, մենք հաղթելու ենք այն նոր մշակվող ուղիով, որը որ ընդդիմադիրները այսօր առաջամարտում գտնվող ընդդիմադիրները մշակել են, եւ մենք բոլորս կողքին սատարելու ենք, որպեսզի հաղթանակը օր առաջ լինի։ Ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է, որովհետև Բելը միշտ հայկը միշտ հաղթում է Բելին, Բելը միշտ մարդվում է, եւ քանի որ Նիկոլ Փաշինյանը Բելն է եւ չարն է, չարը միշտ ավարտ է ունենում, եւ ծանր վախճան, եւ այդ վախճանը մոտենում է։